ne borçlu kanlıydı. Kadir Bekan borçlu kanlıydı. Kayası kanlıydı. Her katına yok. Ama şimdi bu iş kanlıyor. Hele bu yasın tekliğe. Padukum hamale kekeste. Umek bocun çatırı. Ver bal astır pazan neli. Ver asika heramanı karele çıkartare. Et var asmen heramanı katarum. Tunen pahum. Men kinça tunçen pahum. Ankama et inşa Vladivostok'i hayepti vekena. Vekena gazeteh. Haskan mes basterakan hayre. Meryal viçaki meçen. Ez Yerevan kalakı botur. Մեր գյուղը ավելի շատ մարդ կաստեղ, կաստե Երևանցիներ, միլիոնանոց քաղաքի, պատրաստը տոքոսը չիշնի որ Ղարաբաղի 9-ամիսն դեղը։ Ես բա գերեզմանները ում թողան ես ոստիկանները, գերեզմանները ունեն, չէ, սրբություններ ունեն, չէ, ում են թողում։ Այսինքն ոչ թե պետք է հրամանը կատարեն, այլ պետք է նրան գնդակահարեն, նրան պետք է ձերբակալեն։ Հասկան մեզ ոնց պտի լի, հայը եվ բացի հայը, մարդը ոնց պտի լի, մարդը ստեկ ասը խոսում ասմա ոստիկաններին բանար եք էլի, շոյ եք էլի, արե ես ոստիկանները կեր ասխմա սաղ, սաղ ոնց որ բրնցկամարդը կլիները, աղջիկներին, ժուրնալիստներին, բրնում են զորով փողոցում, դու հասկան մեզ դա ինչո, ամբողջ աշխարհը ծաղրում է հայի վրա, հայի վրա ծաղրում է, ես էլ եմ, վատը զգում, արի ասում եմ լավ եմ ոստիկանները, բա ես թար լռությունը, այդ բանի թմբուկի չդրսեկան են, ոնց են ասում են, որ մահանում են էլի, բայց մահացա չէ, կլինի կական մահից դուր չեկան, ես Երևանցիներին եմ ասում, հլը ոստիկաններին հասկանալի է, նրանք տուն են պահում, հասկանում ես, բայժ, այ Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկություն է, քո հավաքական ուժի միջով, ես ինչա կատարվում ես ժողովրդի հետ, Նիկոլ Փաշինյան ասմա ես կոմպլիմենտ եք անում, որ ասում եք թուրքիմ, ես նա թուրքիայի հերոսա, ադրբեջանի հերոսա, Հայաստանի, ոչ թե դավաճան այլ թշնամի անցելա, Ալիևը թոբաթե հետ կան բանանումա, Ալիևն ու Էրդողանի եթե կարենային հայերին ծնկի բերեին, Արցախին ծնկի բերեին, ամոտին, բայց այդ մարդով, համար պտի հետո որ բան եք անում, գործ եք անում, տղեք ձան, Դավիճան, մեր եմ կեզ, դու գիտեմ ինչ հայրենային, կու խոսալույթ հասկանում եմ, որ դու եվ այլը, այսնիկը ասացիս իմաստը, նայա, որ եկել եմ, առավոտվանից եկել եմ, որ ուրեմն ազգային ժողովից ոտով իջել եմ կառավարություն, Տինո Մոսկվայով էլ հանով իջել եմ, առայս ուր են, հետո ասեցին, որ ձանգեցիտ, տուն ասեցի ասեք, որտեղ ակցիա, ես եկել եմ ակցիայի համար, ես եկել եմ ինձ բարի տալու համար, հտենց ասեմ, որպիսի հասկանց, ես պարբից եմ իկ, պարբի գյուղից եմ եկ է, ես գյուղից եմ եկ է, առասի, մեր գյուղը 70-ստոքուսը, էլ ես կապիտին նանդին ասեմ, առասմ եմ պատուկ ձեր գերեզմանը, չեք հարին, պապիտ, պատի, նյատ, ասմ եմ արձախի գերեզմանները, ոնց են, Ես հիմարները,